Այսօր Armenia TV-ն լուրեր հայերեն լեզվով, լուրեր անգլերեն լեզվով, հարցազրույց ընկեր Հագոբ Քորթյանի հետ, հատուկ տեսանյութ ավստրալիո երիտասարդական միության ցմեռնային բանակումին մասին, թեմքեր և թեպքեր, հատուկ տեսանյութ Լիսբոնի գործունեության մասին. Today on Armenia TV. News in Armenian. News in English. One-on-one with Inger Hagop Kortian. Special report, AYF Australia Winter Camp. Temker yev tepker, special report, Lisbon Hing. Parep sireli hantisadesner, jame yekaz e lselu haykagan lurera. Nakhakha Sarkisyan avardets Հարավային Ամերիկա դված իր պաշտոնական այցելությունը։ Պաշտոնական այցելությամբ Չիլիի մեջ գտնվող նախագահ Սերժ Սարգսյան հանդիպում ունեցավ Չիլիի նախագահ Միշել Բաշելեի հետ։ Չիլիի նախագահի նստավայրի մեջ Հայաստանի Հանրապետության նախագահի թիմավորման պաշտոնական արարողության ետք դեղի ունեցած է նախագահներ Սարգսյանի եւ Բաշելեի հանդիպումը։ Այսպեսով նախագահ Սարգսյան ավարտեց Հարավային Ամերիկա գտարած իր շրջապտույտը եւ վերադարձավ Երևան։ Տեսպան Դիկրան Սարգսյան իր հավատարմակիրները հանձնած է նախագահ Օբամային։ Միացյալ Նահանգներու մեջ Հայաստանի նորանշանակ Տեսպան Դիկրան Սարգսյան իր հավատարմակիրները հանձնած է Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամային։ Պաշտոնական արարողության ընթացքին Տեսպան Սարգսյան նշած է, որ հայ-ամերիկյան հարաբերությունները կհատկանշվին բարձր մակարդակով եւ արդյունավետ համագործակցությամբ։ Իր գարկին նախագահ Օբաման ընդգծած է, որ Միացյալ Նահանգներ բարձր կգնահատե Հայաստանի հանձնարարությունը հասնելու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ գարկավորման եւ ամրապնդելու հարավային Գովգասի անվտանգությունը Թուրքիո նախագահական բալադը թրնակրված է Կասաբյաններեն Ըստ Թուրքիո պաշտոնական պատմության Անկարայի Չանաքայա շրջանը գտնվող Թուրքիո նախագահական աբարանքը որ Աթաթուրքի ժամանակաշրջանեն ի վեր գործածվի իբրև նախագահության բնակավայր Զախու առնված է Սեփակարադեր Բուրգուրջուս զադե ընդանիքեն։ Մինչդեռ իրականությունը այդպես չէ։ Չանկայայի աբարանքը նախապես գպատկաներ ոչ թե Բուրգուրջուս զադե ընդանիքին, այլ Անկարացի Կասաբյան ընդանիքին։ Թուրքիո նախագահության քյուրդ Թեգնազուն հանդիպում ունեցած է հայ համայնքին հետ։ Թուրքիո նախագահի Թեգնազու Սերահեդդին Դեմիրդաշ հանդիպում ունեցած է երկրի հայ ասորի հույն եւ հրյա համայնքներու ներկայացուցիչներու հետ։ Հանդիպման ետք Դեմիրդաշ ասաց, որ թեև իրենց ինքնությունները գրոնները դարբեր էին, սակայն խոսելու ընդհանուր շատ նյութեր ունեին՝ համադեղ ցանկը, ազատությունը, ժողովրդաբարությունն ու եղբայրությունը։ Ցեզի հետեր ազնիվ Ինգլիզյան, Armenia TV-ն շնորհակալություն։ Բարև ձեզ սարքելի հերոստատի դողներ։ Արմենիա հերադեսիլեն գրքին անգամ ցես հետենք հարցազրույցներու հայտակրով։ Այսօր հաջույք ունենք մեր ստուդիոյեն ներս հյուրընկալելու մեծահարկ պարոն Հագոբ Քորթյան։ Վստահաբար պարոն Քորթյանի անունն ու թեմքը ձեզ մեջ շատերուն ծանոթ է։ Պարոն Քորթյան հաստատված է Ավստրալիա 1964-ին։ Եղած է հիմնադիր անդամ շրջանիս հայ եղափոխական դաշնակցության թրոգոմիդեության, ինչպես նաև դարած է անոր հերթաբահի պաշտոնը քանի մի շրջաններով։ Ավելի ուշ պարոն Քորթյան եղած է հիմնադիր անդամ ավստրալիո հայ թադի հանձնախումբին։
Baron Kortian, իր միութենական եւ ասկային ծառայությունները թակածրած է վարելով Armenia ամսագրի եւ երբեմն շաբաթաթերթի գլխավոր խմբագիրի պաշտոնը։ Այս գլխավոր պատասխանատու պաշտոններուն կողքին նաեւ Baron Kortian դարած է զանազան միութենական եւ ասկային կորձունեություններ եւ ներկայիս նշանակված է շրջանի հայ ապագան ճաշնակցության թրոգոմիդեյության հիմնադրության 50 ամյակի ծերնարկներու մայր հանցնախումբին։ Բարի եկածեք, Baron Kortian։ Բարևձեցանք, շնորհակալ ենք նախ Baron Kortian, որ ընդառաջեցիք մեր հրավերին եւ եկաք ներգրավելու մեր այս հարցազրույցի հայտակրին։ Մեզ հետ գիսելու ձեր փորձառությունները, ձեր մտքերը մեր քաղաքի ցանկեն, ասկային ցանկեն։ Եկեք մեր զրույցը սկսենք հետադարձ ակնարկ մնելով անցնող դարիներուն, այսինքն այդ դարիներուն, որ հաստատվեցաք Ավստրալիա։ Վստահաբար ոչ մեկ ընդանիք, որ գուկա եւ դահաստատվի նոր քաղուցը կթիմակրավի զանազան դժվարություններ, ինչպես ցանկի, ապրուստի, միտագանի, լեզվի, մշակույթի, աս բոլորին հետ ընդելանալու եւ հաշտվելու համար մեծ ուժ եւ գորով գուզին։ Եվ գտեսնենք, որ դուք ցեր հաստատված դարին իսկ դուք ցեզ արդեն իսկ մղած եք այնպեսի պատասխանատու աշխատանքի մը հագարակ այս բոլոր դժվարություններուն այդ բարդականությունը եւս ցերուսերուն վրա արած եք եւ հիմնած եք, հիմնադիր անդամ եղած եք մեր շրջանի հայ ապագան ճաշնակցության գողնեության։ Գարելի է մեզի բացատրել, ի՞նչն էր այդ լիցքավորումը, որ միջին արևելքեն ցեր հետ բերիք, որ ցեզի մղեց, որ նման աշխատանքի մը ցերնարկեք։ Նախ շնորհակալություն, որ այս արիթը ծայեցիք, որպես ես այս հարցազրույցն եմ ցեզ հետ։ Գիտեք, 50-ական թվականներում մերձավոր արևելքի մեջ քաղաքական ատվերի վայրումները բավական մեծ ամուր առաջացին, մանավանդ Լիբանանի վերջին քաղաքացիական պատերազմի 58 թվականին, որոնք բավական ավեր կործեցին եւ երիտասարդություն ամրոշ վիճակ մստացած, ուրեմն հոս օն սկսան կախտել։ Մասը կախտեցին եղան Ավստրալիա, մասը Ամերիկա, Կանադա եւ այլն։ Իմեջ այլոց մենք ամեր գարկին հոս արի տեր գարձես, թե քույրս հոսեր եվ ես պապակայտնեցի որոսկան։ Երբ հոս ասանք մեզ համար ամեն ինչ անձանոտ, երգիրը, միջավայրը, պայմանները, մանավանդ ամեն ինչ խորտանքրիական այդ դրամը, պեունդեր, մայլեր փոզները, որոն ամեն ինչը մետրի գերմերքով, ամեն ինչ մեզ համար խորտ էր։ Լեզուն, բարեպաշտություն այն էր, որ ֆրանսերեն գիտեի եւ դիրությամբ սկսա հնգալել եւ յուրացնել անգլերեն լեզվի, մանավանդ արհեստի լեզուն, որ շատ դիրությամբ կսա դիրանալ եւ արդեն 6 ամիս վերջ ֆորմեն էի կորձիս մեջ եւ աշխատեին։ Այդ միջոցին դրակ, որ եկած էին Եգիպտոսեն, Երուսաղեմեն, Օրտանանեն, Զանազան շրջան, Հալեբեն, Լիբանանեն, ամենքը ուրեմն Քովկովի հավաքվելու առիթ չունեին, բայց այնպիսի անուշ երդասարտման ենք Աստված օգին լուսավորի Քոքո Լուսիկյանը, որ այս բոլորին հետ գրսած էր ինքը հարաբերությունը ստեղծել, ամենում ճանշտալ, գտնալ, եւ եկավ մեզի ալ, ինձի ալ ծանոթացավ, իր հետ միասին Դանիել Դանիելյանը։ Այս մեր ես երկու ընկերները շատ հետաքրքիր էին, նույնիսկ պատրաստ էին ավելի մեծ օթոք քնելու, երթանք միասին հավաքենք այստեղի մարդիկը, դանինք դեմը, գիտես, այս բանը կար, ախորժակը կար։ Եվ օրնում նորեն Լուսավոքի Վահե Մարգարյանը, Քոքո Լուսիկյանին եւ Դանիելին հետ միասին եկան, ասին, ջան, շաբաթը անգամ հավաքվին Քոքովի փաբի մեկ անգյունը կոնե կավատ մը վիրա խմենք, երարու խատ երարությունենք, թե ոչ ես միցիկ եմ ետ վերատարնամ։ Այդքան հուսահատություն կար, որովհետև այս նոստալջան կար, ավելի ճիշտ է կարոտ իրենց երկի եւ այլ, այս բոլոր բաները իրենց վրա հաստած էր։ Մեղքսա իրականության մեջ, ասին, Քոքո ջան, այստեղ կուսակցական ընկերներ կան, գսես, քանի օգի կա։ Սկսան քաշվել, վերջիվերջո 19 հոգի էլ, բայց ինգզադենք վստահ գիտնանք, որ քանի հոգի է։ 12 հոգի մասին խոսվեցավ, որոնք անշուշտ գազմագերբական սկզբունքներուն հիման վրա կրցանք, ասոնց առաջնորդել ձարի մտագը,
Եվ ոն առաջին մեր ժողովը կումարեցինք եւ դիվան դրեցինք։ Հոնեին ադորերուն ուրեմն ընկերներ Հայկավակյան, Հագոբ Զարացյան, Կոկոլուսիգյան, Վասկեն Փայլագյան, Հագոբ Կորտյան, Գարվիս Գակավյան, Հագոբ Թերզյան, Արմենակ Եկեմյան, Դանիել Դանիելյան, Բահե Մարգարյան, Արմեն Բեկերյան, Օվանես Մորդոյան բոլորը գիտեմ։ Այս ընկերները հոնեին եւ մենք առաջին անգամ դիվան ընտրեցինք։ Եվ առաջին ժողովին մենք հիմնադրամ սկսանք ունենալ, որովհետեւ առաջարկություն եկավ մեկ ընկերոջ մե, որ ես պատրաստ եմ 10 փաունդ տնելու, որ անժամանակ գրեթե շաբթական մներ, եւ ամեն մեկ ընկեր թողամավորած 10 փաունդը տնել, մենք ակումբի կնման հաստախում առաջացնենք։ Եվ այդ մեկը դեր ունեցավ, 120 փաունդ ավակվեցավ։ Եվ այս տղակը, ով որ եկավ անգևերջը, 10 փաունդով մասնակցեցավ։ Մենք հիմա դրինք, ուրեմն ակումբի կնման հաստախումբի, որ մի քանի տարի վերջ գլացվիլի մեջ հողմը կրեցինք 22,000-ի, եւ ծախեցինք 47,000-ի, եւ կրեցինք Թերեզի մեջ 5 էկրնոց գրեթե հողմը, եւ այդ հողի վրա առաջին մեր դպրոցը գրցանք կառուցել։ Այսինքն աշխատանք էր, որ այդ հիմնակարն էր, կարծեք այդ առաջին ժողովին, որ դրվեցավ այս գաղութի մեջ, այո։ Եվ նույն դարին արդեն մենք ամենքս յարուքով կլով ուզեինք հիմնել միություններով։ Միությունները, որովհետև սկսավ, այսինքն գաղթողներ շատ սկսան կան։ Եվ լսած էինք, որ հոս եղբար Արսեն Հեքիմյանը կա, որոնգա կպնակեր։ Ինգեր Զարացյանին հետ ոգսվակը մուներ ալով երեկ անգամ կովը կացած ենք, որ համոզենք իրեն պերենք, այստեղ հոմենետմենին դելու համար։ Որ մսավ, այս ավ Հագոբ ջան, այս կաղոթի մեր 10-12 երդասար քեզի պես կրնաս հավակել, որ հոմենետմեն հիմնենք։ Չեմ գիտեր Արսեն, գիրագե ժողով ունինք, բարդս դիպան Չերլի Ռոդ, Չերլի Ռոդ գպրագեր Վասկեն Փալագյան, ասոնք բոլորը ուրե ամուրի դղակ էին, Արմեն Բեկարյանը, Բերջ Մոմջանը, հետո ուրիշ քանի մը դղակ հոն, ադոնք հոն գպնակ էին, դու մվարծած էին, բոլորը ամուրի դղակ էին, ասի հոն ժողովում ունենք, գիրագի, եկ որ նայիր, մենք ինչ կրնանք։ Ուրեմն գիրագի երբ որ եկավ Արսենը, դեսավ հոն 40 հոգի կա, զարմացավ, սա ու դեին ասում, Հագոբ ինչ ասի կա, ասեմ ասի, տղակը բոլորը պատրաստ են հոմենետմենի զարայել։ Եվ այդ օրը վարչություն ընտրեցինք, բնտեց, որ անբաժման ես վարչականը լամ, ասի Արսեն, դագավին ընտանիքս Բերուտ ցկած եմ, երեք զավակներս, ես եկած եմ առանցին, ահագին սպաղում ունիմ, չէ, թունչլաս ես չեմ լրացել, եկանք վարչական, հաջորդ գիրակի ընդհանուր ժողով ունեցանք, այս անգամ ակումբը վարձեցինք քաղաք, Լուսավոգի Վարուժան Բալյանը մեզի օգնեց այդ գետնի վրա, հետո դարձավ ընկեր մեզի։ Քաղաքի այդ ակումբը Էստոնյան կլաբը վարձեցինք գիրագի օր, 15 գինիզ, գինիզը 15 փաունդ 15 շիլիներ, ուրեմն գիրագի արդու հոն դպրոց կնեինք, գիշերն ալ խրախճանք կուտայինք, որպեսի ծախսանենք։ Եվ այդ ձևով առաջին անգամ հիմը տրինք հոս թարգմանչած վարժարանին, այդ դպրոցի մեջ, այո։ Եվ գիշերն ալ անպայման խրախճանք կունենայինք, եվ այդ խրախճանքին այդ կարեչուրերը այս Էստոնյան կլաբեն գարնեինք, գծախեինք, եւ անոր ծախսերը գոցեինք, այո։ Բարոն Հագոբ, արդեն ձեր այս խոսակցություններին, ձեր այս տեղեկություններին հետևցնենք, որ որքան հետամուտ, հետևողական աշխատանք տարածեք այդ տարիներուն, որպեսի փամը մեջտեղ բերեք ազգաղութի մեջ, գազմագերբություն մը, գործունեություն մը, ազգային գիտակցություն արդեն ցուցածեք պաստորեն մեր ժողովրդին, գաղութի զավակներուն մեջ, դուք որպես հիմնադիր անդամ այս բոլորին, արդյոք ձեր հայեցողությամբ այդ օրվանը 1964-ին մինչև այսօրս 2014 50 տարի, արդյոք մեր քաղուտը ինչ պատկեր ստացավ այդ օրին մինչև այսօրը, արդյոք մենք այսօր գեցած ենք այնտեղը, ուր որ դուք որպես հիմնադիրներ գուզեիք տեսնել քաղուտի 50 տարիների հետ,
եւ կամ դակավին ունինք հարաճ խաղաց կարսանակրելու դեղ, որ չեն գրած, գրնայինք ավելի լավ խաղուտը լալ այսօր իրուն, կամ մենք արդեն իսկ լավ խաղուտ ենք այսօր ծեր հայեցողության։ Հասեմ երկրի պայմանները երդասարտությունը գրնացուլ է իր մեջ եւ այս ասպեսված շրալ ջանքը որ գոյություն ունի երդասարտությունը որոնք օդար վարժաներում մեջ իրենց կրթությունը կստանան ճունին այն սկացումը գիտակցությունը եթե իրեն ծնողներեն իրեն չի ճամփված այս մեկը այն ծնողը որ իր զարգին կուրկուրացած է դեպի իր ասկային պատկանելություն եւ գրծած է տասերագել իր զավակը որ այդ դիրքի մեջ մնա որպես հայանատ որովհետեւ այսպիսի պայմաններ որ մենք ներկայիս գաբրինգ մեզի բարդատրված պայման է մենք մեր գամքով չէ որ եկած ենք այլ պայմանները մեզի ստիպած են որ մենք եղերնի զոհերն ծերունտեն ենք եւ անոնց ավելցուկներն ապացին փշրանքներն են որ այսպես ցանուցրիվ աշխարհի չորս կողմն են այս գիտակցությունը մայրերը մեզ դեր ունին փոխանցելու իրենց զավակներում դժպարտապար մեր ժողովրդին մեջ գա այնպիսի համոզումը որ այսօր այսպես լավ ենք վերջացավ այլևս չէ բայց մենք բայկարելու մեջ պետք է մենք այդ բայկարը պետք չէ դատի մեր մեջ են մեր այդ պատկանելությունը այնքան զորավոր պետք է լա որ մենք հաջորդող սերունդներում պետք է փոխանցենք սկսած է նոստրանալ սկսած է այսպես ասենք դեպի քաղաքացում երթալ այս մեկը վտանգավոր է Յուրաքանչյուր մայր պետք է գահչացնա, յուրաքանչյուր ծնող մեծ դեր ունի կատարելի քան դեպի սապկի։ Եվ առաջնորդեզ այն դեպի իր ասկային հավաքական։ Երկրորդական է, թե որ մեկ կղափարին գծարային։ Ես մի դաստավորեմ Թորտան Չագյան Գուսախտյան մեջ կորձնյալը։ Թորտան բարեկորձականի մեջ, Թորտան Ռամգավար Գուսախտյան։ Թող այդ պատկանելության գիտակցությունը իրենց ասկային պատկանելության գիտակցությունը իրենց մեջ արմատանա։ Հոս դարմը գա մեր կոմիտեի ղեկավարությամբ որ այդ գիտակցությամբ գուզեն նոր սերունդը տասերակել դեսնալ իրենք գուզեն ներգրավել իրենց մեջ եւ դժբախտաբար քաղաքացումը դանի նոր սերունդին ամեն ինչ իգորս կտրե մեր շրջանի կոմիտե որ երդասարտությունը մաս կազմի ու են երդասարտները ինգած են ուղագի հաջուկի եդեվե ասիկա դանկավոր երևույթ է մենք ունենք կազմակերպություններ Այս բոլորը որ մեջտեղ բերինք, թե օմերիտ մենը, որքան դժվարած կազմակերպեցա։ Թե օգնության միությունը, որ այսօր ահագին ներդրում ունեցավ։ Օգնության միության ներդրումը մեր կազմակերպական ցանկի մեջ մանավանդ նյութական։ Ամենամեծ դեր ունեցավ այս կապոթի մեջ։ Եվ արդեն մեր պերը թեթևցուց շատ։ Եվ անոնց մեջ մայրերը իրենք ահագին աշխատանք եւ օրինակ դարձան իրենց ավակներում։ Օգնության միության կորդինացիոնը մեծ հասկացություն է։ Իսկ համասկայինը թբրոսները բոլորը իրենց է շաբաթօրյա թբրոսներ քանի դեռ գիտեք Փափազյան վարժարան այն ժամանակ ով կարողամ Խեշ Փափազյանը ինքը արամցին մեկ զավակ ուներ ձերուկը եւ մահացավ հանգարժամա եղավ կացերենք կացին որ իր ցավը մեղմացնենք խոսեին սա մեկ հատիկսալ ամար կրածսալ Գոլար գորքած։ Էսի նայր, բա Ընգեր Փափազյան։ Խուդը հատ չեմ երած։ Աս դբրոցը Փափազյան դբրոց մի գոչվեցի։ Աս գարաժի մեջ ինքը սկսավ աս գործը, ասիկա Փափազյան դբրոց մի մնա իրանում։ Եմ ինչ ավ այսօր գումնա, շնորհ։ Այո, Սերո Փափազյան։ Այո, Սերո Փափազյան դբրոցը աթևով նվեցավ։ Եվ այսօր աս շրջանի մեջ Ընգեր Մարդոյանը բավական կորդինացիոն դարավ աս շրջանի մեջ։ Եվ Մենք ժամանակի ընթացքում ունեցանք ագումբ, ունեցանք շրջան այդ կողմը։ Ուրեմն Մելբուրն, օրինակ, Մելբուրնի դրակը 1965-ին իրենք մանավանդ Գարո Երեշյանը, որի մա շարքերում մեջ է դժբախտաբար, բայց այդ տղան ինքն էր ոգին աճրշանին։ Ինքն էր դողոց ամեն ավակեց եկավոս։ Ջերար Ադոմյան շորտով դակավին, հա, երեխպայր Լուսավկիրավ, երեխպայր ավելի պարաձեր կորձին։ Հետո հոն բավական լավ դղակ ունեցանք
որոնք բոլորը ոգի բրին աշխատեցան սկիզբի շրջանին, մեկենի մեկ իրենց մեջ սկսավ քաղկենիացումը։ Եվ ժամանակ հիմա սկսած է Մելբորնը ավելի քիչ աշխուժանալ, որոն համար կնահատելի է պետք է ասել, լավ աշխատանք կդանին։ Լսեցի, որ բանանական միություն առաջացուցածին, ինչ որ ռադիկալ քանի անգամ ես կացած եմ, որ բանանական միություն ունենք, և չէ հաջողացի պարտապար։ Հիմա լսեցի, որ հաջողած, այդ մեկն էլ իսկապես լավ է։ Այո, իսկ միությունները հոս ասկային գետնի վրա լավ աշխատանք կդանին, բայց երդասարությունն է բնակավոր քաղկերենցում։ Դե ինչ պետք է ենենք, ամեր մասին պետք է խոսինք, այո։ Լուրջ մտածենք։ Ես լուրջ պետք է մտածենք։ Բարոն Հակոբ, քիչ մը խոսինք մեր շրջանի հոհիտած Ռոգոմիլեի հիմնադրության 50-ամյակի արդիվ գազմագերբելիք ձերնակներում ասին, թուք լալով այդ հանցնախումբի ադենավետը, արդյոք ինչպիսի ձերնակներ նգադի ունի հանցնախումբը, որ ունենանք այս տարվա ընթացքին։ Գիտեք, այս գաղափարը, որ ացավ Գոմիդեն, շրջանիս, Ռոգոմիլեն, բարդականություն տվավ մեզի, որ այս տարի անպայման 50-ամյակը մենք լավագույն ձևով դոնակատարենք։ Հանցնախումբ առաջացուց, որում բարձրանալուն ես նշանակվեցա ընկերներուս կողմէ, հանցնախումբը ուրեմն ունի ծրագրին մեջ կրկուգի մրադարագությունը, տոնակատարությունը, որ կարվեստական պաշտոնով դերի պիտի ունենա, միտի մենք այն բոլոր ընկերներում, որոնք գործողվեցան շրջանս, և իրենք իրենց գարկին, իրենց ներդրում ունեցան, անոնք կալ իրենց դպավորությունները ունենան այս կրկուգին մեջ։ Հետո նվիրադրությունները, որը սկսած ենք արդեն հավաքել, անոնք որոնք ուզեն մեկ էջ արնել այս կրկուգեն, իրենց շնորհավորանքը մաղթելու, $1,000 է, գես էջը $500, կարորդը 250, իսկ անոր ազատ է սրդափող նվիրադրությունները, որ կան ուզի գրնա, ունոնք էլ դիցանք արդենք։ Մեր աշխատանքը մինչև հոն է, այսինքն կյա արվեստական բաժինն է և դոնակատարության օրն է։ Պիտյունանանք անշուրջ հյուր պանախոս արդասահման է, կյա արվեստական բաժինը լավակույն ձևով կազմակերպելու աշխատանքի մեջ ենք։ Դեռ պիտյունանան նոյեմբերի վերջավորության, հստակ օրը դակավին հայտնի չէ, որովհետև չորոշեցինք տակավին թե վերջավորությանը, թե սկիզբ, որև գսպասենք, որ մեր հյուր պանախոսը երբիրիկա, անուր հետ կաղթյալ է, որ հայդարարություն տնենք։ Այս է ներկակացությունը, և դղակը պորովը լավ կաշկատին, լավ դղակ են ամենքնալ, ես կո եմ, որ աշխուրջ Գոմիդեն ունինք, երդասարտներ, գրնալար, որ շատ փորձառություն չունենան, բայց աշխուրջ Գոմիդեն, և ես ամենց է, որ ուզեմ այս գոմիդեության օժանդակել, որպես այս կաղութը իսկապես դեպի առաջ էր տա։ Իրենք ածգդում ունին, և պետք է ատապը մենք ուղագի այս պոցը ավելի հովահարենք, ինչմա ավելի պրնգի փոխանակ մարերում ասին մտածենք, գետես, այլ պետք է պրնգի այս պոցը, և դարածվի, նոր սերունդի մեջ մանավան, ավելի անոնք հրաբուրվին և կան, և իրենց ստանցնեն այս ճահը, շատ կարևոր է։ Գանխեցիք արդեն իմ հաջորդ հարցումս, բարոն Հագոբ, ես պիտի հարցնեի ձեզի, որ արդյոք թուք, որ մեծակ ասկային գիտակցությամբ, ասկային դաստիարակությամբ ձեր երդասարտ տարիքին, ինչ կգարձեք, որ մեր ներկա երդասարտությունը, ինչ պետք է հրամցնենք մեր ներկա երդասարտությամբ, որ նույն ասկային գիտակցությամբ և դաստիարակությամբ մեծնան, գհասկնամ միջավայրերու դարբերությունը, գհասկնամ ժամանակի դարբերությունը, սակայն հիմքը պետք է լա դաշնակցության քաղաքապարախոսությունը, պետք է ունենա իր մեջ հմայքը, որ այս երդասարտները գաբե իրեն։ Ձեր կարծիքով ինչ պետք է ներ ղեկավարությունը երդասարտները ավելի ներփերելու այս աշխատանքի ներս։ Բավական լուրջ հարց է, հարցումն է լուրջ է, և այսպիսի պայմաններում մեջ մենք մերձավոր արևելք չենք, մերձավոր արևելքի հայ երդասարտը հայերեն գիտե, և մեր բոլոր հրադարագությունները ընդհանրապես հայերենով են։ Եթե մեկ րոպեն չեք արտածած, օրինակ համար, չի գրնար ապրիլ հեղափոխականին դյանքը, չի գրնար հասկնալ, թե ինչ էր մեր ժողովրդին կոյավիճակը, երբ մեր վրա բռնություն կփանեցներ Օսմանյան պետությունը։ Րոպեն պետք է գարտա, մեկը պետք է վրացյանի
Կյանքը գնարովը կարտա։ Պետք է հասկնա ինչ է եւ ապրի այդ կյանքը, թե ոչ չի գնար։ Անգլերենով որքան որ ասում գրես, չպիտի հասկանան։ Ուրեմն մեր նոր սերունդին հայերեն պետք է սորվեցնել եւ որքան դժվար է այս պայմաններում մեջ։ Նոր սերունդին հայ մայրը պետք է իր զարգին այդ հայերեն խոսի։ Շատ ջրությամբ ինքը անգլերեն գնա սորվի։ Այդ երեխան հինգ լեզու գնա սորվի։ Իմ եղբորս զավակները հինգ լեզու խոսի։ Գերմաներեն, անգլերեն, հայերեն, ինչ կուզես, այս բոլոր լեզուները գիտեն, խոսին, ֆրանսերեն, ֆրանսայի մեջ կարելի։ Երեխամը 4-5 լեզու շատ երությամբ գնա սորվի։ Ինչու հայերեն չի սորվի։ Երբ հայմարը գուկա աղումպի տրանար չէ, իր մեուգես երկու դարեկան բզիկին էդ անգլերեն կխոսի։ Եմ չի գիտեր միսեն։ Ով չի սորվեցուց իրեն։ Ուրեմն հայ մորը տերը շատ կարևոր է։ Մենք պետք է կողադեպեք տանք։ Հայ մայրը բարդականություն ունենելիք եւ այդ մեկը ես որպես այս տարիքիս մարդ միակ խրատը որ կուզեմ տալ ամեն մայրուն գաղաչեմ որ իրեն զավակներուն հետ հայերեն խոսին եւ ճանան հայ քիրը սորվեցնել իրեն զավակներ։ Շատ կարևոր է։ Եվ վերջին հարցումս վիդելար, նորին շարունակություն ասմեր բոլորը սածին բարոն Հագոբ, կգարձեք, որ հայկական վարժարանները իրենք թերակադարություն ունին նաև ասկային թաստիարակություն չամպելու մեր սելունքերում մեջ? Եթե բաղ մի ետ երթան, ասկից 20 դարի առաջ ավելի, գոմիտեն խորտակցական ժողովում ունեցավ, եվ կանչեց կարտման ընկերներ, խորտակցելու թե, կաղութը այլևս ասած է դեղմը, որ պետք ունի ամենօրյա դպրոցին։ Հեռ այդ խորհրդակցական ժողովին մի քանի ընկերներ ոտքի ելան ևսին։ Իկին ամեն զողության մենք պետք է մեր ամենօրյա դպրոց ունենք։ Իկին ամեն զողության։ Եվ այդ օրերում ընկեր Վասլեն Փայլակյանը հերթաբանն էր, գրտնեց խոսքը սապ, իկին ամեն զողության, այոս ընկեր, իկին ամեն զողության։ Եվ մենք դպրոցը դյուրությամբ մեջտեղ չեկավ։ Այս դպրոցը պետք է կուրկուրանք իրեն, ասիք ա դյուրին չեկավ մեջտեղ։ Այսօր ամեն ձևով պետք է մենք թիվում կանգնենք, այս դպրոցը մենք պետք է վայել գիտանք, դյուրությամբ չեկավ այս դպրոցը։ Ասիք ա զողության գիտակցություն պետք է ամեն մեկում կողմ է, եթե սխալ կա երտանք միասին շտկենք, եթե պան մը կասենք խոսինք, բացը լանք իրարու հետ, ոչ թե ձազգենք և հետևեն միան խոսինք։ Ասիկա վտանգավոր երևույթ է, լավ դեր չի դանի մեզի։ Մենք դպրոցը պետք է ամեն օր ավելի լավ վիճակի մեջ վարենք։ Մեր զավակներում պիտի մենք որ դպրոց երթան եւ հայկական վարժարան երթան։ Այդ հայ միջավայրի մեջ իրեն պիտի մեզ տան, իրարու հետ պիտի մեզ տան եւ իրարու հետ պիտի ամուսնանան որ մտերպես։ Ինչու՞ չէ։ Շատ կարևոր է հայ դպրոցը։ Համարամար իմ ֆրազս է ամեն մարդ իր զավակը թող առաջնորդի դեպի հայկական բաժարան։ Շատ շնորհակալ ենք պարոն Կորտյան ձեր ներկայության, ձեր այս փոխանցած տեղեկություններուն, մենք էլ մեր գարկին ձեզ գմախտենք հարադև առողջություն, միշտ հաջողություն, և դուք ձեր գործունեությամբ միշտ մնաք այդ դիբարոր ինվասատներում, ձեզ հաջորդող ինվասատներում, որոնք իրենք եւս դառնան ձեր նման ղեկավարներ, քաղուտը մեջտեղ բերող, քաղուտը գրասմագերվող և մեզի դեպի լուսավոր աբական առաջնորդող։ Շնորհակալություն, Կորտյան։ Սիրելի հերոստատի դողներ, այսօր հարցազրույցներով հայտակրով մեզ հետ էր պարոն Հակոբ Քորթյան, հարցազրույցը վարեց անձս Նորա Սևակյան։
Գազմագերբությամբ հոհիտ տա ավստրալիոյ երիտասարդական միության Նիկոլ Թուման մասնաճյուղի վարչության հունիս ամսվա վերջին շաբաթավերջին դեղի ունեցավ ավստրալիոյ երիտասարդական միության դարեգան ցմերնային փանագումը մասնակցությամբ ավելի քան 25 ընկերներու փանագոներու միջև ընկերային չեր մտնոլորտը մեղմացուց ցուրտ գլիմայի ազդեցությունը քայլարշավներու եւ ընկերական խաղերու կողքին Panagonera Panagumi in Tatskin Lesetin Arti Hayots Batmutia Masin Tasahosutuma Zerutetin, Spirki Haiger Tojahneru, Garevortia Masin, Yevailetin, Katumba Sherchani, Keretik Penutuna.
Շնորհակալ ձեզ։ Ես Սարոկ Հարադանյանն եմ։ Այսօր պիտի խոսիմ Խանասորի արշավանքի մասին։ Խանասորի արշավանք, թվական 25 հուլիս 1897, վայր Արևմտյան Հայաստան, Խանասորի դաշտը։ Արդյունք, հայերը փնաչնչեցին քյուրդ մազրիկ ցեղը։ Հակառակորդներ՝ քրդական մազրիկ ցեղ։ Հրամանադարներ՝ հայ արշավախումբի հրամանադարներն էին Խանասորի վարդան Նիկոլ Թուման, Իշխան Հովսեփ Արգության, իսկ քրդական մազրիկ ցեղի աշրաթաբեդն էր Շարիֆ Փեգ։ Կորուսներ՝ քրդական ցեղի համարյա բոլոր տղամարդիկը, իսկ արշավախումբեն 20 հայ ֆեդայիներ։ Խանասորի արշավախումբի հայ ազատամարտիկները հարձակեցան քրդական մազրիկ ցեղախումբի վրա 25 հուլիս 1897 թվականին։ Այս արշավանքը կազմակերպեց և իրագործեց հայ հեղափոխական դաշնակցությունը։ Հայ ֆեդայիներու տարած հաղթանակի շնորհիվ մազրիկ ցեղախումբին ազդեցությունը կասեցվեցավ շրջանին մեջ։ 1896-ին քյուրդ մազրիկ ցեղախումբը Սուլթան Աբդուլ Համիդի հրամաններուն համաձայն Վանի ինքնապաշտպանության ժամանակ հարձակեցան ու չարտեցին հայ մարդիկները։ Այս թեպքեն ետք հայ հեղափոխական դաշնակցությունը Նիկոլ Թումանի կաղապարով կազմագերպեց Խանասորի բաժական արշավանքը, նպատակ ունենալով քրդական ցեղին հարցագումի կարողությունը չնչելու և վերաշխնչություն կատարելու։ Հուլիս 25-1897 թվականին արշալույսին մոտ 250 ֆեդայիներ Նիկոլ Թումանի, Խանասորի վարդանի և Իշխան Արգությանի հրամանատարությամբ անակնկալորեն հարձակեցան մազրիկ ցեղին վրա և հաղթանակ ապահովեցին։ Հայ ազատամարտիկները փնաչնչեցին ցեղի մեծամասնությունը, սակայն անոնք երբեք ցերկ չբարձրացուցին գիներուն, երեխաներուն և ծերունիներուն վրա։ Արշավանքի ժամանակ քյուրդ աշիրաթաբեդ Շարիֆ Փեգը իբր գին զպտվելով գազադի ֆեդայիներուն հարվածներեն։ Տարիներ շարունակ չարտվել է ետք Կարմիր Սուլթանի զորքերու կողմեն Խանասորի արշավանքը եկավ հայ ֆեդայիներուն ինքնավստահությունը զորացնելու։ Արշավանքի ընթացքին 20 հայեր զոհվեցան, անոնց մեջը ըլլալով հոհիցա հիմնադիր Ռոստոմի եղբայրը Կարոն։ Հիշեք հայեր նվիրական այս օրը, հունիս ամսուն 25-ին կատարեցեք մեր դոնը։ Սամվել Երանյան, Խանասորի արշավանքը, Խանասորի վարդանը, Նիկոլ Թումանը, Արցախի մեծ հերոսներ, ովքեր անցած դարասկզբին դերևս կռվի էին ելել հանուն հայոց անկախության, Խանասորի արշավանք, Սամվել Երանյան։
Ինձանից առաջ ելույթ ունեցած ու բարեմաղթանքներ ասած երգիչները, ես նույնպես սրտան շնորհավորում եմ իմ ոչ պաշտոնական ուսուցչին։ Սակ ջան, քո երգերով սկսած կռիվը տեսանք ինչ բարայր հաղթանակ ունեցավ։ Այդ հաղթանակները մեզ դեռ շատ են պետք, շարունակի երգիր։ Շնորհակալություն։ Welcome to the news in English. Stepan Agert. Armenian military serviceman Movses Kasparian, 20, receives a fatal bullet wound from a shot fired by an Azerbaijani sniper. Kasparian was fatally wounded at a military base station in the southeastern region of the line of contact between Artsakh and Azerbaijani armed forces. An investigation is being carried out to find details of the incident, but Karabakh Defense Ministry said that Azerbaijani authorities are denying their involvement in the shooting. Stepan Agert. President Serzh Sarkisian has reportedly voiced dismay at continuing deliveries of Russian offensive weapons to Azerbaijan, while insisting that Russia remains committed to its military alliance with Armenia. Sarkisian did not specify what kind of Russian military assistance Armenia expects to receive in case of a renewed war in the Nagorno-Karabakh. He insisted instead that despite its decade-long massive military build-up, Azerbaijan is still not strong enough to conquer Karabakh and other Armenia-controlled territories surrounding it. Buenos Aires. On the second day of his official visit to Argentina, Armenian President Serzh Sarkisian, accompanied by Chief of Staff of Government of the City of Buenos Aires, Horacio Larreta, and the representatives of local organizations and the Armenian community of Argentina, attended the groundbreaking ceremony of an Armenian genocide museum at the neighborhood of Palermo. This museum is being built in order to fill up the ranks of the numerous monuments
dedicated to the Armenian genocide, which extended from east to west and north to south, as a vivid testimony to the fact that no matter how much time has passed, we will keep on remembering and demanding. President Seth Sarkisian said during a speech after the future museum's grounds were consecrated. Washington. The United States attaches great importance to its relationship with Armenia, said US President Barack Obama as he ceremonially accepted the credentials of Armenia's new ambassador to the United States, Dikran Sarkisian, who served previously as Armenia's prime minister. Congratulating Sarkisian on taking over the position, Obama expressed confidence that the newly appointed ambassador will use the wealth of his experience and knowledge to deepen relations between the two friendly nations. From Armenia TV, Caroline Giroyan. Ձերքին է 1983 թվականի հուլիսի 27-ին Լիսաբոնում տեղի ունեցած դեպքերի ժամանակագրությունը, որն ամբողջական պատկերացում է տալիս այդ օրվա մասին. 10:30 5 հոգանոց խումբը մտավ դեսպանատան տարածք. 10:45 Դեսպանատան պահակների հետ բախում ունենալուց հետո դրան շեմքին ընկավ նրանցից մեկը։ Ժամը 11-ին պայթյուն և հրաձգության ձայներ են լսվում գրաված շենքից։ 11:35 Խումբը հերաձայնով հայտարարեց, որ ոստիկանության միջամտության դեպքում շենքը կպայթեցվի։ Ժամը 12-ին շենքի վերևի հարկում հրդեհ սկսվեց։ 12:15 Ոստիկանությունը շրջապատելով տարածքը փակում է դեսպանատան երթևեկելի ուղիները։ 12:30 Փարիզի և Լիսաբոնի մի քանի օրաթերթեր ստանում են գործողության ստանձման նամակ հայ հեղափոխական բանակի կողմից, որում հայտարարված էր. «Որոշել ենք պայթեցնելով դեսպանատան շենքը զոհել մեզ փլատակների տակ»։ Ժամը 13-ին շենքի վերին հարկը բոցերի մեջ է գտնվում։ 13:45 Ոստիկանությունը հարձակվում է շենքի վրա։ Մի քանի րոպե հրաձգությունից հետո լսվում են ուժեղ պայթյուններ։ Ժամը 14-ին ոստիկանությունը շենք մտնելով պլատակների տակ գտնում է ածխացած 5 դիակ։ 14:45 պետական աղբյուրները պաշտոնապես հայտարարեցին գործողության ավարտը, հայտարարելով, խմբի անդամները ռումբի պայթյունով ինքնասպան դարձան։ 5 հայորդիների հաղորդագրություններից երկուսն ուղված էին հանրությանը, մեկը Պորտուգալիայի իշխանություններին, իսկ մյուսը նույն երկրի ոստիկանությանը։ Հայ հեղափոխական բանակի մարտիկների հաղորդագրության մեջ նշվում էր, որ իրենց քայլը ինքնասպանություն չէ, այլ կյանքի նվիրում է ազատության զոհասեղանին։ 5 նահատակ հայորդիների լուսանկարի կողքին գրված էր. «Թող այս դեմքերը ընդմիշտ դրոշմվեն յուրաքանչյուր հայի հիշողության մեջ»։ Շենքի գրավումից հետո նրանք հայտնվում են ոստիկանների շրջափակման մեջ, սակայն հայ դատի մարտիկները հասցնում են երկու շատ ուժեղ պայթյուններ առաջացնել կես ժամվա տարբերությամբ։ Պայթյունը վնասում է թուրքական դեսպանատանը հարող 15 շենքերը, որտեղ գտնվում էր նաև թուրք դեսպանի առանձնատունը։ Դեսպանատան գրավումից 2 ժամ հետո Պորտուգալիայի վարչապետ Մարիո Սուարեզի հրահանգով հարյուրավոր հատուկ ոստիկանական ջոկատներ հարձակվում են դեսպանատան վրա։ Հայ տղաները խուսափում են պորտուգալացիների վրա ուղղակի կրակ բացելուց և ավարտված համարելով իրենց առաքելությունը անձնազոհության են դիմում։ Հոհիդա Նիկոլ Աղբալյան ուսանողական միության ուսանող պաշտոնաթերթում կարդում են. «Զոհաբերեցին նրանք իրենց երիտասարդ կյանքերը, գիտակցելով, որ ազատատենչ և հեղափոխական հայ երիտասարդությունը վճռած է ոչ իսկ վայրկյանի մը համար հանգիստ տալ թշնամիին»։ Համաշխարհային հանրությանն ուղված 5 տղաների կոչում ասվում էր. «Մենք այժմ որոշել ենք պայթեցնել հայկական հարցի շուրջը ստեղծված լռության շենքը. Թող մենք մնանք փլատակների տակ. Անձնասպանություն չէ այս, ոչ էլ խելագարություն, այլ մեր զոհողությունը ազատության բագինին»։
Գյուրքում հրատարակվող ռազմիկ թերթը 1983 թվականի հուլիս-օգոստոս ամիսների համարում հայ երիտասարդությունը պիտի չմոռնա գերագույն զոհաբերության այս ապացույցը խորագրի ներքո գրեց. Զինյալ պայքարը կմնա միակ ուղին, ձեռք բերելու համար հայ ժողովրդին ինքնորոշումը։ Պարզ անձնասպանություն մչեր մեր գործողությունը, այլ մեր զոհաբերումն էր ազատության բագինին։ Բռնամիջոցներու դիմելու մեր որոշումին պատճառն է Թուրքիո եւ անոր նեցուկ կանգնող ուժերուն մերժումը հայ ժողովուրդի արդար պահանջներուն, որոնք կներկայացվեին խաղաղ միջոցներով։ 1983 թվականին եւ հաջորդող տարիներին տարբեր էին կարծիքները տղաների կատարած գործողության վերաբերյալ։ Որոշ լրատվամիջոցներ հայտնեցին, որ տղաների նպատակը ամենևին էլ ինքնազոհությունը չի եղել։ Սակայն հենց նույն օրը, հուլիսի 27-ին, փաստվեց ճիշտ հակառակը։ Լիսաբոնի եւ Փարիզի մի շարք օրաթերթեր հայ հեղափոխական բանակի կողմից նամակ ստացան, որում նշված էր. «Որոշել ենք պայթեցնելով դեսպանատան շենքը զոհել մեզ փլատակների տակ»։ Այսօր մեր ձեռքի տակ են Լիսաբոնում զոհված 5 տղաներից յուրաքանչյուրի մտքերից փոքր հատվածներ, որոնք խոսուն վկայությունն են հայրենասիրության եւ այն գաղափարի կենսունակության, որի համար զոհաբերեցին իրենց կյանքը։ Շատ հպարտ եմ, որ հայ ծնած եմ, որովհետև հայ պիտի մեռնի։ Շատ ուրախ եմ այս գործողությամբ։ Հիմա մեր ապրած կյանքը իսկապես որ կյանք է զատ, ամեն ինչի կնմանի։ Կապրինք ուրիշի տիրապետության տակ, ուրիշի խամաճիկներն ենք։ Սիմոն Յահինյան։ Մենք հալ ազգ ենք, հին ազգ ենք, և մեր իրավունքն է ուրիշ ազգերու պես ապրիլ մեր հողերուն վրա։ Մենք հալ կուզենք տեսնել մեր ժողովուրդը խաղաղ, հանգիստ իր հայրենիքին մեջ և մտահոգ իր հայրենիքով, ապագա հայ սերունդը պատրաստելով։ Վաչե Դաղելյան։ Ինչպես որ կսեի երկը, երբ չի մնում ելք ու ճար, խենթերն են գտնում հնար։ Այո, մենք խենթերն ենք, բայց չակերտյալ խենթեր։ Եկեք, միացեք մեզի, կհավատամ, որ կտիրանանք մեր հայրենիքին։ Սարգիս Աբրահամյան։ Կուզին, որ իմ ընկերներս, որոնք ինձի հետ մեծացած են, նույն միջավայրին մեջ մեծացած են, նույն տեղերը հաճախած են, նույն գործերը հրած են, համոզումին այս մեկ կետին և չսեն ընտանիքը, կյանքը, ապագան, առանց մեր հողերուն ոչ ապագա կա, ոչ կյանք, ոչ ընտանիք կլլա։ Արա Քերչելյան։ ,1983 թվականի սեպտեմբերի 15-ին 5 հայ հերոսների մարմինները տեղափոխվեցին Լիբանան։ Հաջորդ օրը Բեյրութի եկեղեցում հազարավոր հայերի ներկայությամբ կատարվեց նրանց հուղարկավորությունը։ Այդ օրը 5 տղաներից մեկի, Արայի մայրը, պատկերացրեք, որքան ուժ եւ հայրենասիրություն պիտի ունենար հետեւյալ տողերը արտասանելու համար։ Ես հպարտ եմ, որ առանց գիտնալու հերոս մեծացի, բայց կցավին, որ շատ զավակներ չեմ ունեցած ուրիշ զինվորներալ դրամադրելու ազգիս։ Ուշագրավ է Լիսաբոնում զոհված 5 տղաների հիշատակին հայ պատանիների արտասանած խոսքը, որում մասնավորապես ասվում է. «Ձեր նահատակությունը, թեև մեզ համակում է տխրությամբ, բայց և հայ դատի հետապնդման ճամփին մի փայլուն հաղթանակ լինելով մեզ տոգորում է հոգեկան բարձր վերելքով. Ուխտում ենք, որ գործենք, պայքարենք և ապրենք այնպես, որ արժանի լինենք ձեր ճամփան շարունակողի անունը կրելու. Հարգանք ձեր հիշատակին, կռվի ուխտավորներ, որ ձեր վերջին վայրկյաններին իսկ պայքարի, դիմադրության, զենքի ու վառոդի գովք նարիք»։ Կարդում ենք պատանիների խոսքում։ Լիսաբոնում տեղի ունեցած դեպքերի մասին սփյուռքահայ մամուլը այդ տարիներին շատ գրեց։ Եղան բազմաթիվ հրապարակումներ և գնահատականներ, սակայն ամենուր առաջնորդողն ու ոգեշնչողը Շիրազյան տողերն էին։ Հիշեք, հայեր, որ վայր ընկան, անվերադարձ մահով սակայն։ Սարգիս, Սեթրակ, Արա, Սիմոն, ինքը Վաչեն, հանց երգեհոն։ Մեզ կկանչեն ու գան պիտի, ի սեր գերված Արարատի, ի սեր հայոց մայր հողերուն, ընդեմ հողած թուրք գողերուն։ Հատկապես ուշագրավ է Սփյուռքում լույս տեսնող թերթերի արձագանքը Լիսաբոնում տեղի ունեցած դեպքերի առիթով։ Դրանցից մեկում անոնք բացին ճամփան խորագրի ներքո կարդում ենք.
Գերագույն զոհաբերության պատրաստ գտնվելու անոնց վճռականությունը եկավ ամբողջ աշխարհին փաստելու, թե ժողովուրդն, որուն զավակները իրենց մահվամբ գիտեն ապրիլ, չի կրնար երկար ատեն ձեռնածալ մնալ Թուրքիո և անոր մեղսակիցներուն նենք համրության դեմ։ Հինգ հայ երիտասարդներուն նահատակությունը եղավ մեր գլխավոր թշնամիին անգամ մը ևս ապացուցանելու, թե հայ ժողովուրդը իր հարկին պատրաստ է նաև սեփական արյան հեղումին, մինչև իր բոլոր իրավունքներուն ամբողջական վերատիրացումը։ Ես կուզիմ երիտասարդության ասել, թե երբեք թող չխրտնին, ինչքան ալ թուրքը զորավոր ըլլա մեզ մե ավելի նոր զենքերով կամ նոր դիվանագիտությամբ։ Մենք առաջինները չենք, որ կքալենք, մեզ մե առաջ շատերը քալած են և կհուսամ, որ մեզ մե ավելի լավերն ալ պիտի գան, մեզ մե ավելի գործեր պիտի ընեն։ Սեթրակ Աճեմյան։ Լիսաբոնի անձնազոհ հայորդիներին հետ մահու բազմաթիվ բանաստեղծություններ ձոնվեցին և նամակներ գրվեցին։ Հայ պատանիների մի նամակում կարդում ենք. «Մենք խոնարհվում ենք ձեր անմոռաց հիշատակի առջև, քանի որ իմացյալ մահով ապահովեցիք պայքարի նպատակասլաց հարատևությունը ու գոհունակ ժպիտով փակեցիք ձեր աչքերը. Փակեցիք ձեր աչքերը, որ վաղը բացվող բոլոր հայ մանուկների աչքերը տեսնեն ազատագրված հայրենիքը. Հարգանք ձեզ, անվեհեր և հեղափոխական մարտիկներ, որ եղաք նորորյա Բաբկենսյունիներ, սերոպ աղբյուրներ և չավուշներ. Եղաք այդ մարտնչող ռազմիկների օրինակողը, որոնց ցուցաբերած մարտունակության և նվիրվածության օրինակների վրա ոչ միայն հայ, այլ ուրիշ ժողովուրդները ևս հիացան»։ Հանուն հայրենիքի կյանքը գիտակցաբար զոհած երիտասարդների կատարած գործողությունը ցնցեց աշխարհը։ Այն չտեսնված արարք էր ազգային ազատագրական շարժումների պատմության մեջ, որը ապագայում դարձավ խորհրդանիշ և փարոս հայ երիտասարդներից շատերի համար։ Չմոռանանք, որ Արցախյան ազատամարտի տարիներին էլ բազմաթիվ հայորդիների համար Լիսաբոնում զոհված 5 տղաների օրինակն էր առաջնորդողը։ Նրանց ձոնված երգերն էին հնչում հայ ազատամարտիկների շուրթերից։ Լիսաբոնի 5 երիտասարդների հերոսապատումը նվիրումի անկրկնելի օրինակ դարձավ և դառնալու է բոլոր ժամանակների համար։ 5 տղաներից մեկի, Վաչեի հայրը, հետագայում պետք է ասեր. Վաչեն և իր ընկերները օրինակ պետք է լինեն մեր նոր սերնդին։ Այս անձնազոհ տղաների նկարները ամեն հայի սրտի մեջ պետք է փորագրվեն և նրանց ճամփան շարունակվի առանց հուսահատության։ Հատկապես ուշագրավ է Լիսաբոնի 5 մարտիկների հիշատակին նվիրված հոգեհանգստյան արարողության ժամանակ Խորեն եպիսկոպոս Տողրամաճյանի արտասանած ճառը։ Անոնք պատգամ տվին մեր դարավոր թշնամիին, Թուրքին, ասելով, որ հայ ժողովրդին զավակները, որքան ծրվին աշխարի տարածքին, երբ ծնած են հայ մորմե և հորմե, կմնան հայ, որքան ալ հեռու ապրին իրենց հայրենիքեն։ Անոնք նաև փոխանցեցին այն պատգամը, որ եթե համայն մարդկությունը շարունակե լուռ մնալ, հատկապես ցեղասպան Թուրքին կատարած ահավոր ոչիրներուն հանդեպ, հայ երիտասարդությունը պատրաստ է ամեն օր պայքարը շարունակելու, որպեսզի համայն աշխարհին լսելի դարձնե, թե անարդարություն գործած է, և հայ ժողովուրդը դեռ կսպասե արդարության վերահաստատման։ 5 հերոսների, Արայի, Սեթրակի, Սիմոնի, Վաչեի և Սաքոյի կատարածը պարզապես զոհաբերություն չէր, այլ նահատակություն հայրենիքի զոհասեղանին, հանուն մեր վաղվա օրվա, հանուն ազատ Հայաստանի և այն մեծ եղձերի իրականացման, որի ճանապարհին ենք դեռ։ Բարեբախտաբար պատմության մութ էջերը թեկուզ և ուշացումով, բայց և այնպես հնարավոր է ճշմարտացիորեն ներկայացնել։
Այսօր մենք պարտավոր ենք ոչ միայն հիշել 5-րդիներին, այլև արժանիորեն գնահատել նրանց անձնազոհությունը։ Իսկ ժամանակին հայ մտավորականներից Հովանես Շիրազն էր, որ համարձակություն ունեցավ բանաստեղծություն ձոնել 5 նահատակներին։ Ճիշտ է, 30 տարի առաջ խորհրդային հասարակարգի պայմաններում այդ բանաստեղծությունը անհնար էր բարձրաձայն հնչեցնել, ուստի ժողովուրդը ձեռքից ձեռք էր այն փոխանցում որպես հիշեցում և գնահատանք։ Ահա այն։ Հիշեք հայեր բալիկներուդ դեռ ծիլ ընկած գալիկներուդ, որ քեզ ամառ պիտի տային, բայց քեզ ճամփին ընկան կիսատ, դեռ չտեսած հողն արարատ։ Հիշեք հայեր ընկողներին, որ չհասած մեր հողերին, ընկան 5 իսեր հայոց, մեր 5 միլիոն զոհված որդոց, որ գերձորում ընկած են դեռ հայ վրեժի հույսով անմեռ։ Գաղտնի թղթապանակում դեռևս բազմաթիվ ուշագրավ նյութեր կան, որոնք ուսումնասիրելու ենք միասին, մեկ այլ առիթով։ Իսկ ես ուզում եմ ասել, որ մեզ հետ կապ կարող եք հաստատել մեր էլեկտրոնային փոստի միջոցով, գրեք ձեզ հետաքրքրող թեմաների մասին և մենք կփորձենք դրանց պատասխաններ տալ։ Այսօր այսքանը, մինչ նոր հանդիպում։ Հաղթանակի, դուք ծնած չեիք դիդելու, ցավելու և մեկնելու, ոչ, դուք հանդիսատես չեիք կրնարը լալ, չունեիք այդ իրավունքը, մեր պայքարի պատմությունը թերասաններ չխաղցան, այդ պատմությունը թադերակիրմը չգրեց, այդ պատմությունը գրեցիք թուք, գրեցիք ձեր ծնունդով ու ապա մահով, խեղտեցիք ձեր եսը և վերածեցիք զուհապերության, ձեր երդումը արմադացավ ձեր սրդին մեջ ու հասակ զուհապերության փակինին։ Իչեք երկնքեն, ընգերացեք մեզի, Հալենք հաստատ քետնի վրա վստահությամ, ու ձեր շունչով զինվինք, ոչնչացնենք ամեն բան, որ գարդարացնե մեր հանգիստը, մեր ընթացքը, թարնանք գայծակ, մահացութանակ, թարնանք պատուհաս աշխարհին, թարնանք հուշը իր աչքին, հանուն սուրբ պայքարի ընկերներ, Հանուն ձեր հարգելի հիշատակին։
shavetsi Lisbon zovats lavan gerner vorak tovats ergagochik drogi sharan bekhente vorak tovats ergagochik drogi sharan bekhente
Մենք զրակրած ենք այս գործողությունը, որովհետև 60 տարի է վերահասած ենք այն եզրակացության, որ ոչ Եվրոպան, ոչ ուրիշը, թեև շատ կխոսին խաղաղության մասին, գործնական կետնի վրա այդ մեկը գնե։ 20-րդ տարու առաջին ցեղասպանությամբ թուրքը չարտեց 1.5 միլիոն հայ և դեղան հրավ մեզի մեր հողերեն։ Այսօր գործեն միշտ հագարակը ցույց տալ։ Հայերը չեն չարտված, այլ թուրքերը, մեր հողերեն, մենք հերացված ենք։ Բրիտանիկի աստրոնոմիա έχει πάρει δρακόντια μέτρα ασφαλείας για το ενδεχόμενο επιθέσεων από μέρους μυστικών αρμενικών οργανώσεων. Հայրենիք են հերու, սակայն միշտ հայրենիքին համար։ Բազմությունը ծանոթ է բոլորիս։ 5 հայ հեղափոխականներ ամբողջ կյանքը զոհաբերեցին ազատության պակինին, ցույց տալով համայն աշխարհին, թե հայ երիտասարդը պատրաստ է զոհաբերելու նույնիսկ ամենաթանկագինը, իշա հայ ժողովրդին տարին։ Եվդագավի միջազգային ադյաններ կմնան անդարբեր, իսկ քերբետությունները իրենց շահերուն համար հագահայ թիրքորոշումներ կունենան, փաստելով, որ հայ ժողովրդին առջև գա միան ու միան մեկ պայքարի միջոց։ Սասունյանի դեմ անարդար վճիրով սկսած, հայկական հուշարձաններու և գրասենյակներու առջև զետեղվածվում պերով շարունակված թրքական հագահայ արշավը գտվի, որ թևագոխած է նոր հանգրվանմը։ Ազատադենչ հայ երիտասարդության արդար բորդկումը խեղդելու թրքական այս ընթացքը, սակայն դարձյալ տադաբարդված է ցախողության։ Ցեղասպան Թուրքիո պետք է հստակ լա, որ մենք արդեն սորված ենք իրենց խաղին օրենքները, և մենք ալ գրնանք խաղալ նույն խաղը։ Եվ անոնց հովանավորողները թող լավ գիտնան, որ հայ երիտասարդներ պանդարգելով իզուր է դնել գարձեցյալ ճակատամարտիմը հաղթանակը, որովհետև երբ կախաղաններ և աքսորավայրեր չգրցան դգարացնել հայ ֆեդայիներու ուժը, պանդերու խոնավ խուցերը անկարող են թույլցնելու մերօրյա հեղափոխականներու կյանքն ու գորովը։ Լիսբոնեն եկած ցայնը պետք է վստահեցնե բոլորին, որ հայ երիտասարդը արդեն իսկ բարձրացած է պայքարի թրոշը, և ներգած ձայն իր սեփական արյունով։ Փաստելով, որ սպյուրքահայ բանակի զինվորներ պանդարգելով, անոնք մի ընկնան արգելապակել անոնց մարմինները, իսկ հոգիները միշտ ազատ կմնան և միշտ ներգա հոն, ուր բահանչադեր երիտասարդությունը գա։ Հայրենիք է Թուրս, օդար հողի վրա Հայաստանի համար մեր ակտուկ։ Իրավազրգված ու հալածված ժողովրդի զավակ, թշնամին դեմ մահն անգամ հալածեցիք ու հերոս ապար ինգակ։ Մորցակ հանգիստը, մորցակ ընտանիք ու բարեկամ, և սրբազան խենթությամբ ապրեցակ ու ապրում դարձուցիք քերակույն զոհաբերությունը։ Դուք Լիսբոնի հերոսներ, նոր էջմը ավելցուցիք հայ ժողովրդի ասկային ազատակրական բայկարի պարավոր էջերում վրա։ Դուք Լիսբոնի նհադակներ, գայզագի բես չանտեցիք թշնամին և ինգակաչի մահով բատվի սուրբ դաշտին վրա։ Դուք Լիսբոնի հերոսներ, բարձրաղաղակ կորացիք համայն աշխարին, թե հայ ժողովրդին զավակները գան ու գաբրին, հագարակ բոլոր տեսակի թավադրություններուն և սպառնալիքներուն։ Ու թող Թուրքիան և իր վարիչները զարմանան, թե գոդորակված ժողովուրդը ինչպես կրնա զնիլ ցեզի բես զավակներ։ Ու թող աշխարը գիտնա, թե դագավին աշխարի վրա ժողովուրդ մգա, երիտասարդությունը, որ գիտե ինքզին գիտակցորեն ողջագիզել հանուն արդար տադիմը։
Եգեգեցի առաջնորդող գոմնագի ճամփաները, ինչպես նաև եգեգեցին ու անոր շրջապագերը լեցված էին հազարներ հաշվող բազմությամբ։ Անոնք եկած էին Լիբանանի բոլոր շրջաններեն դալու իրենց հարկանքի բաժինը 5 հայ գտրիչներուն։ Սակայն անոնք մասնավորապես եկած էին վերանորոգելու իրենց ուխտը այն ուղին հանդեպ, որ սադարաբատներ գերդեցին անցյալին։ Եվ անպայման որ պիտի գերդեն նոր հաղթություններ, այնքան ադեմ, որ հայ ժողովրդի արքանդեն գծնին վաչեներ, սետոներ, սիմոններ, արաններ, սակոներ և այլ անսնուրած ու հավատավոր հերոսներ։ Հոնսուկ չիգար, աչքերը արցունքի փոխան գժայթկեին գրակ, հոն գտեսնեիր միան վճռագամ նայվածքներ ու բրգված բազուկներ։ Հուղարգավորդյամ արարողտենեն ետք, ժողովուրդը ինքնաշարժներով գազմված տապորներով մը հետևեցավ իր 5 կորիներուն անշնչացած մարմիններուն։ Ամբողջ ճամփուն տասկին հայ մամիկները բաժիշկամներեն ձվարած, հայ մանուկներ ու երդասարդներ, սակայն մասնավորապար հայ բաբուկներ, գսկիզի երջանկության ու հոբարդության արցունքները իրենց աչքին, չէին հավատար իրենց տեսածին։ Լիսբոնի 5 հերոսներուն ընդմեջեն հարությունը քևոր չավուշներու, աղբյուր սերոպներու, Պետրոս Սեմերջյաններու և հարյուրավոր այլ ասքին մադաղ դարձած ֆեդայիներու։ Աբա երակույն տրոշով ծածկված 5 տակավները փոխադրվեցան Բուչ համուդի ասկային քերեզմանադան մադուրը, ուր եկեղեցական բաճաճ արարողության ծավարդին արդասանվեցավ հրաշեջի տամպանականը։ Մի քանի հազար հաշվող բազմությունը վերկելով լի ասկային հեղափոխական երկով տվավ հրաժեշտի աստանշանը։ Արդյոք գար այլ երկմը, որ ավելի լավ սպոպե ասվեդայիներու վերկերը։ Մինգը չանար թակաղիմը թպչելով ստանալ զոհերուն օրնությունը։ Մույսը, փուր մոհող նետելով անոնց աջումներուն, արդահայտել իր հիացումն ու վճռագամությունը։ Ուրիշներ, ցայն դուր ով ֆեդան բորդկումով երկելով, գուզեին լսել դողոց այնքան ծանոթ հրաժեշտի պատկանը։ Հինգերու միադեղ հանցնումը հավելյալ ձևով գխորհրդանշեր անքան ագնհայտ նույն վեհանցն նպատակներուն և իդիալներու համար գործելու և նհատակվելու անոնց որոշումը։ Հաբա ժողովուրդը ծրվեցավ իր հոգիի մեջ տանելով իր հերոսներուն անտարան պատկամն ու հիշատակը, գդրիչներուն ճամփով քայլելու երթումը վերանորոգել է ետք։ Սետոին ու իր 4 ընկերներուն հիշատակը միշտ արտում բահելու լավագույն ձևը անոնց հետապնդած նպատակներուն շուտ փոլորվելն է։ Որբեսի անոնց բարատճահը միշտ բար մնա և փոխանցվի սերունդ, մինչև վերջնական հաղթանակ։ Հուզումի և հոբարդության այս վարգյաններուն միտքս հազարավոր պատկերներով խջողված է, բայց կցժվարանամ զանոնք այս տուղթին հանցնելու։ Գպավագանանամ, ասելով, որ մեր դղակը գիտակ ծապար զոհվեցան օրինակ դառնալու համար մեր նոր սերունդին և իրենց արյան կնով թշնամիին ցույց տալու, որ հայ ժողովուրդը մահեն չբախծող տղակ կծնի և պիտի ծնի, մինչև իր նպատակներուն իրագործումը։ Ճիշտ է, որ աչքերես արցունքներ գհոսին, բայց գիտեք, որ անոնք հպարտության արցունքներ են։ Չգարձեք, որ խիղճ չունիմ, չեմ նեղվիր կամ չեմ աստվիր, սխալ է, շատ հուզված եմ, բայց շատ հպարտ եմ Բաչե Դաղելյանին հայրը ըլալով։ Դագավին շատ բաներ կուզեմ ասել, բայց ցերքս ալ չեր տարկրելու։ Հպարտ եմ Բաչեին հայրը ըլալուս, հպարտ եմ, որ այդպես ընկերներ ուներ սիրելի Բաչես և անոնց հետ զոհվեցավ։ Armenian Media Inc.
հիշեք հայեր փալիկ ներուտ, թերձի լնգած քալիկ ներուտ, որ քեզ ամար բիդի դային, բայց կես ճամպին ընգան գիսատ, թեր չտեսած հողն արարատ. Հիշեք հայեր ընգողներին, որ չհասած մեր հողերին, ընգան հինքն էլ իսեր հայոց, մեր 5 միլիոն զոհված որդոց, որ քեր ծորում ընգած են թեր, հայ վրեժի հույսով անմեր. Արևի գարգուդի թեքուկ պորանի, մայթեր ու պոխոցի մոտ անգիրների, գսպասեք, գհանացեք ու գհարվացեք, ամեն ուր, ամեն դեղներ գայեք դու։ Հայոց մարդիկն է, Հայոց մարդիկն է, մեր այսօր վանոն վերջան ֆեդային է, Հայոց մարդիկն է, ազատության սիրուն զոհով ջան զինվորն է, Հայոց մարդիկն է, Հայոց մարդիկն է, Հրոստոմի ու դումանի կաչ հորդին է, Բրնագալ դուրկը հարվածով տեղակու աղջիկն է, Կլջի մարդիկն է, կյանքի մարդիկն է, Հայոց մարդիկն է. Նպատակը ծերտող չտուլանա, արդար դենտակը ծերտո միշտ պազմանա, բազումները ծերտողա վեր ժամրանա, ումպերը ծերտո միշտ միշտ խտանա։ Հայոց մարդիկն է, Հայոց մարդիկն է, մեր այսօր վանան վերջան վետայն է, Հայոց մարդիկն է, ազատության սիրուն զոհով ջան զինվորն է, Հայոց մարդիկն է, Հայոց մարդիկն է, Ռոստովի ու Թումանի կաչ հորդին է, բեռնակալ դուրկը հարվածով տեղակու աղջիկն է, Կլջի մարդիկն է, կամքի մարդիկն է, Հայոց մարդիկն է. Armenia Media ընկերակցության անունով գուզենք շնորհակալություն հայտնել մեր բոլոր երաշխավորներուն։